Ինչպես է վարչական դատարանը Լևոն Քոչարյանին շուրջ 2 տարի օկնում պետբյուջեթը վճարել նաերի ինշուրանսում բայցը հայտնաբերած 1 միլիարդ դրամից ավելի իհարկերա Պետական եկամուտների կոմիտեն 2019 թվականի փետրվարի 18-ին Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին պատկանող Նաերի Ինշուրանս ապահովագրական Սրբայում կատարել է համալիր հարկային ստուգում։ Արդյունքում 2020 թվականի հունվարի 21-ին կազմվել է ստուգման ակտ, որով ընկերությանն առաջադրվել է 1 միլիարդ 87 միլիոն 779.911 դրամի լրացուցիչ հարկային պարտավորվացություն։ Ընկերությունը դիմում է ողի կներկայացրել ՊԵԿ-ը հարկային եւ մաքսային մարմինների ողոքհարկման հանձնաժողով սակայն քննության արդյունքում պԵԿ-ի կողմից ընդունվել է դիմում բողոքի մերժելու վերաբերյալ որոշում Անկերության ներկայացուցիչները պայեկի որոշումը վիճարկել են ՀՀ վարչական դատարանում 2020 թվականի հունիսի 19-ին նաերի ինշուրանսի ներկայացուցիչները հայցադիմում են ուղարկում դատարան քննելով անվավեր ճանաչել ՀՀ պետական եկամուտների կոմիտեայի ստուգումների գազམ་կերտման և դետարկման վարչության 21012020 թվականի թիվ 3001813 ակտի առաջին և 25-րդ կետերը եւ ՀՀ պետական եկամուտների կոմիտեայի ղեկային եւ մաքսային մարմինների ղողակարգման հանձնաժողովի 210414 2020 թիվ 25 դրոպ 16 որոշումը այս մասին կարելի է տեղեկանալ DataLex տվյալական տեղեկատվական հարթակիից։ Նույն թվականի հունիսի 25-ին դատարանը դատավոր Լիանա Հակոբյանի նախագահությամբ ընկերության Հայցադիմումն ընդունում է վարույթ։ Շուրջ 2 տարի տևող դատական գործընթացը դեռ չի ավարտվել։ Ավելին, այս ընթացքում ընդհանրը մի քանի դատական նիստ է կայացել դատակննություն առայժմ դեռ նախնական դատական նիստերի փուլում է։ Այս ընթացքում հաստրել են նաև դատավոր փոխել։ 2021 թվականի հունիսի 29-ին գործը դատավոր Լիանա Հակոբյանից մangkագրվել է դատավոր Ռաֆիկ Խանդանյանին։ Բնականաբար այս ընթացքում քանի դեռ գործը գտնվում է դատարանում Քոչարյանների ընտանիքին պատկանող ընկերությունը չի կատարել ՊԵԿ-ը որոշումը եւ ավելի քան 1 միլիարդ դրամ, դրամ գումարը չի վճարել պետբյուջե նախավերջին դատական նիստը նշանակված է եղել նախորդ տարվա նոեմբերի 4-ին, որը չի գայացվել։ Դրանից հետո այն նշանակվել է դեկտեմբերի 13-ին, սակայն դատալեք տեղեկատվական համակարգում նիստի կայանալու մասին տեղեկություն նշված չէ։ Naeri Insurance ընկերությունը ստեղծվել է 1996 թվականին Naeri 96 ՍՊԸ-ն: Ընկերությունն ապահովագրական գործունեություն սկսել է իրականացնել 1997 թվականից 2008 թվականից: Ընկերությունը վերանվանվել է Naeri Insurance ապահովագրական ՍՊԸ: Ընկերության կայքում նշված է, որ ընկերության 60% բաժնեամասը 1 միլիարդ 74 միլիոն դրամ անվանական արժեքով պատկանում է Լևոն Քոչարյանին, Ռոբերտ Քոչարյանի որդուն, մնացած 40%-ի սեփականատերը Ումեն Վահագն Խաչատրյանն է: Սալեվոն քոչեյանի ընտանը մեկ ընկերության մասին է։ Ինը 1996 թվականին Լևոն Քոչարյանն ընդհանരെ 11 տարեկան անչափահաս էր, իսկ Ռոբերտ Քոչարյանը դեռ Արցախի նախագահներ։ Նշենք, որ Լևոն Քոչարյանը ըստ 2021-ին կահ ներկայացած Հայտարարագրին՝ Naili Insurance ապահովագրական ընկերությունից 604.2 միլիոն դրամի շահույթ է ստանում եւս 18 միլիոն դրամի աշխատավարձ։ Լևոն Քոչարյանը Naili Insurance-ից բացի 50% բաժնեմաս ունի Zemcom Invest, 33.3% Space Management ընկերությունում, նրա դրամական միջոցները 2 26 հունիսի 5-ի դրությամբ կազմել են 161 միլիոն դրամ եւ 395 հազար դոլար։ Երիտասարդ Լևոն Քոչարյանն ունի նաեւ բնակարան եւ ավտոտնակ Երևանի Աբովյան փողոցում։ Նա եւ Վազգեն Սարգսյան 10-ը հասարակական տարածքի համասեփականատերերից է։ Ունի նաեւ Toyota RAV4 եւ Toyota Camry Magnisie ավտոմեքենաներ։ Տացվում է, որ ի տարբերություն այլ քաղաքացիների Ռոբերտ Քոչարյանին եւ նրա ընտանիքին առընչվող ոչ միայն քրյական այլև քաղաքացիական եւ վարչական դատերը եւս զգձգվում են տարիներով եւ վերջնական հանգուցալուց Հայաստանում աշակերտավ է որ պետությունից 1 միլիարդ դրամից ավելի հարկեր tax ցնող Լևոն Քոչարյանը չի բացառում Երևանի քաղաքապետի աշտոնում առաջադրվելու լուրերը նշելով միայն թե դեռ վաղ է այդ մասին խոսել Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. Արագ տարածեք այս վիդեոն։ Ժողովուրդ ջան, արդեն մի քանի օր է մտել ենք 2022 թվականը մեզ հետ վերելով 2021 թվականի բոլոր հոգսերն ու մտահոգությունները։ Ոստի դուրս գանք տոնական այս ուտուշ խմուշից եւ անցնենք մեզ հուզող մտահոգություններին խոսքս տնտեսականի չվերաբերվող գլուխը քարը մի կերպ կդիմանանք։ Տոկուն ազգ ենք, մեկ տեսել ենք 1990-ականների մութ ու ծուրտը, սովը դիմացել ենք, ամբռնումով էինք մտնում։ Պատերազմը ազգին վիրալն է հանուն արցախի իրենց կյանքը չեն խնայում եւ իրենց կյանքի գնով ազատագրեցին արցախը ցավոք 1994 թվականին բիշկեյան զինադաթարին մեր տղաների ཐაფած արյունը լեոն Տերպետրոսյանի դիվանագիտական տեղիտության պատճառով գրվել զառույցին մեր նվիրյալները անզնուraz կերպով կրվում են որ արցախը միանալ հայաստանին ունենայինք մեծ հայաստան այսօր լեոն Տերպետրոսյանը բարբաջելու ոչ մի իրավունք չունի թողտեսնի թե այս 44 օրյա հաղթանակից հետո ալիևան ինչպես տեր կանգնեց իր ավարին եւ միបានել ավ Շուրջին ու հաջրուտնél իրեն ովարեց, իսկ Լևոնը սկսեց փաթեթային եւ փողային ճանապարներով հասնել ղարքավիճակի ու անընդհատ միջազգային կառույցներով։ ԱՀԲ-ում թե չեն ընդունի, այնքան թա հասել, որ 120.000 բնակչություն ունեցող Արցախին հրճագեց Արցախի հանրապետություն, ինչպես մի հսկա տարածքի վրա հատ ու կենտ ծառ ուཐուբ լինի, անոնա անտար դնենք։ Չեմ կարող չասել այսօր Արցախի հարցի ամենամեծ մեղավորը Լևոնն է։ Իսկ Ղարաբաղյան կլանի երկու նախագահները, Քոչնու Սերժը տեսնելով նրա զախողված դիվանագիտությունը, առիթ հavorվեցին մտան գործարքների մեջ Հարևորթի Ալիևների հետ, այնուհետև լեզու գտնան շուրջ 20 տարի պահպանեցին ստատուս քվոն եւ մեր բյուջեից բանակին հատկացված միլիոնները թալանեցին։ Ալիևն անընդհատ ահաբեկումըը պատերազմով զինվում է միլիարդների գերժամանակակի զենքով, բայց Ղարաբաղյան կլանը դրանից այն կողմ ոչինչ չեր տեսնում, չեր տեսնում, Ռուսաստանը միլիարդների զենք էր վաճառում Ալիևին եւ անոնունն էլ դրել էր բիզնես։ Պապանձվել էին որ ընդիմանային եւ այդ զենքը 44 օրյա որ պատերազմին կրակեց մեր վրա, իսկ մեր գնացուերն ու Իսկանդերները որպես խոտանչի կրակեցին։ Ուզում եմ ասել որ այդ չկրակելն էլ այդ գործարքի մասն էր գազում, որպեսի անպայման part-ը էին գործարքի part-երը փակվ էին հիմա Ալիևին, երբ պատերազմից հետո Ղարաբաղյան կլանը ոդքի է լավ փորձեց հեղաշրջում իրականացնել, բայց ձեռնուն այն մնացին Նիկոլա Կարողացավ դիմակայել բոլոր սաժ ունկերին մեղրին չհանձնեց։ Հիմա Ղարաբաղյան կլանի մոտ ճկնաժամը հիմա Նիկոլիդեմ Դավերին միացել է Ղարաբաղյան կլանի Արցախի մասնաճյուղը եւ մեղադրանքները, որ սարկում է մեր վարչապետի գլխին եւ պահանջում են, որ Արցախի հարցին չխառնվի, ահա թե ինչ է ཐակնված այդ պահանջի տակ։ Անպայման դիտեք վիդեոն եւ եղեք տեղկացված։ Սոնա Արշունեցի գրող հրաապարական խոս։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, Ազգային ժողովի ղեկին պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացական պայմանագրի խմբակցության անդամներին որովհետեւ այս քննարկման ընթացքում նրանք շատ հարցերի պատասխանը տվեցին եւ եզրափակիչ ելույթում ես հնարավորություն ունեմ կոնկրետանալ հարցերի կոնկրետ շրջանակի վրա Պետք կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի հարաբերության քաղաքացիները պիտի տեսնեն, որ ամեն բար, որ մենք ասել ենք նախընտրական հառոզաշավի ընթացքում, այդ բարերը կանքում ստանալու են իրենց կոնկրետ արտահայտությունը։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածին, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ըհ յելույթին դիռքավորվելու եւ խրամատավորվելու հետ կապված պարոն կանջ կոնջորյան ոչ մի անակնկալ չկա որովհետեւ այն ժամանակ երբ հայաստան դաշինքի ղեկավարը հայտարարում էր որ իրենք խորթանու մանդատները վերցնելու են հայտարարել է բարացիորեն հետեւյալը